Գերագույն հոգևոր խորհուրդը հայտարարություն է տարածել, որում ասվում է. Մայրաթոր Սուրբեջ մեածնում գումարված գերագույն հոգևոր խորհրդի ժողովի ընթացքում անդրադարձ կատարելով Ար차խյան պատերազմին, Հայաստանի ու Արցախի աર્ચեվ ծառածած հետ պատերազմնյան ներքին եւ արտաքին մարտահրավերներին, նաեւ համակողմանիորեն քննարկելով հայրենիքում տեղ գտնող զարգացումները, մասնավորապես փետրվարի 25-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրամանատարության հայտարարության եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի արձագանքի առիթով ստեղծված դժվարին կացությունը մեր խորը մտահոգությունն են կարտահայտում՝ պատերազմի հետևանքով հայրենիքում տիրող քաղաքական ծանր իրադրության առընչությամբ, որն ողորեցոր խորացնում է տնտեսական, սոցիալական եւ հասարակական խնդիրները, ել ավելի ծանրացնում բարոյահոգեբանական անկայլվիճակը, arcza իրավիճակի հաղթահարման ուղությամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կատարած քայլերի անարժունավետության, հասարակական քաղաքական կարևորագույն հարցերի վերաբերյալ Խտրահարույց դիրքորոշումների առընչությամբ, որոնք հանգեցնելու են նոր պարակտումների արկան ներքին եւ արտաքին մարտահրավերների ահգնացման, հայերենիքի ապագայի հանդեպ անվստահության արմատավորման եւ արտագաղթի լուրջ սպառնալիք դառնալով Հայաստանի անվտանգության եւ Արցախի հետագա վերականգնման ու առաչընթացի համար։ Անընդունելի ենք նկատում քաղաքական պայքարի շրջանակերում սերմանվող ատելությունը եւ անհանդուրժողականությունը, փոխադարձ անարգանքն ու հայհոյախոսությունը։ Քաղաքացիների զգացմունքների շահարկումը՝ ի հետևանից որոնց նաև երկրի հեղինակազրկումը միջազգային հանրության արժեք։ Հորդորում ենք իրավապահ մարմիններին զերծ մնալ քաղաքական ցույցերի եւ հավակների ժամանակ բռնություններից եւ անհամաչափ ուժի կիրառությունից, մեր ժողովրդի զավակերին պահպանել հանդարտություն, վարվել խոհեմությամբ, օրինահարգությամբ եւ ամենայն պատասխանատվությամբ, չդաթարելով լինել նախանձախնդիր եւ հետեւողական հայրենիքի շահերի պաշտանության գործում։ Վերահաստատելով արկածության հանգուցալուծման շուրջ մայրաթոր Սուրբեջմեածնի արտահայտած դիրքորոշումները եւ օրհասական վիճակի լրջագույն ցույցի դիտարկելով հայրենիքի անվտանգության եւ աշխարհոր հանդիսացող հայոց բանակի worth-ե գրած մտահոգ կեցվածքը կոչ ենք անում ազգային ժողովին եւ իշխանության մյուս կառույցերին աննրաժեշտ հետվություններ նանել եւ պատասխանատվության բարձր դիտակցությամ գործել ի սեր հայրենիքի եւ ազգի նոր հաստապությունների չառաջնորդելու մեջ ողորթին հայրենիքում եւ սփյուռքում Կոչ են կանում Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւ անդիմադիր ուժերի նպաստել համերաշխության հաստատմանը եւ խնդիրների հանգուցալուծումը փնտրել միմիայն համազգային ներուժի համախոմման մեջ հերոու պահելով ժողովրդին հնարավոր բախումներից ຫນաեւ հորդորում ենք զգուշավորություն դրսևորել հայոց բանակի եւ զորականների առընչությամբ գնահատականների հարցում եւ նպաստել մեր բանակի սրբազան առաքելության արգասավորմանը Ստացված իրավիճակում Հայաստանյա ցարակելական Սուրբ Եկեղեցին պիտի շարունակի ամենայն ջանք ի գործ դնել լարված մթնոլորտի լիցքաթափման եւ ներհասարակական միասնականության ու համերաշխության վերականգնման ուղությամբ։ Աղոթում ենք ճգնաժամի արժանապատիվ հաղթահարման համար, հայցելով ամենողորմ աստուն՝ Իր Սուրբ Աչի Հովանու ներքո անվտանգ եւ խաղաղ ապահել հայրենի մեր երկիրը եւ մեր ժողովրդի